Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Լսենք, հետևաբար լսենք Իմ Քայլը դաշինքի նախկին անդամ, վերածնվող Հայաստան կուսակցության նախկին անդամ, այժմ Հայաստան խմբակցության անդամ եւ դրանից ելույթ ունեցող Տիկին Գրիգորյանին, համեցեք։ Պարոն Ռուբինյան, ամեն դեպքում ձեր խիստ մտասևեռվածությունը իմ անձի նկատմամբ ինձ շարունակում է անհանգստացնել եւ ինչպես ասել եմ, ես պատրաստական եմ ձեզ համար հոգեբան վարձել, ի վերջո հասկանալու այս աշխարհում տեղի ունեցած գլոբալ փոփոխությունների մարտահրավերների համատեքստում ինչի է ձեզ միշտ հետաքրքիր իմ հետ կապված մտաշրջաններում, երբ որ դուք խոսում եք, ես ձեզ չէի ընդհատում, լռեք եւ լսեք, բավական երկար խոսեցիք։ Բայց ուզում եմ ձեզ ասել, որ ձեր ելույթները, ձեր էմոցիաները ինձ միայն մոտիվացնում են ձեր մասին ավելի մեծ բացահայտումներ իրականացնելու։ Մինչև այսօր ձեր ունեցած-չունեցածից պարոն Ղալումյանը գեղեցիկ ժպտում է, պարոն Ղալումյան, ձեր մասին էլ գեղեցիկ անդրադարձ կկատարենք, այստեղ նստած բազմաթիվ մարդիկ, ձեզ չէ, բայց այն կողմում նստած մարդիկ բավական հետաքրքիր կյանքի պատմություններ ունեն վերջին տարիներին, բոլորիդ հերթով անդրադարձ կկատարենք, ուզում եմ ասել, այստեղ դրականորեն ազդում եք իմ մոտիվացիայի վրա։ Հիմա ինչ են ասում, ինչ է ասում, հա, իմ գործընկեր Գառնիկ Դանելյանը ասում է, տարբեր իշխանության եղած մարդիկ, իշխանությունը փոխվում է, գլխարկը փոխվում է եւ անցնում են նոր իշխանության, այսինքն իշխանության ռեսուրսը շարունակում են վատնել կամ մսխել իրենց համար օգուտ ստանալու։ Հիմա գալիս է Ռուբեն Ռուբինյանն, ասում է կուսակցության փոխելու մասով որ խոսում եք Աննա Գրիգորյանին եք։ Ես երբեք ԿՊ կուսակցության անդամ չեմ եղել 1։ Ես ընդդիմությունից իշխանություն չեմ եկել իշխանական լծակներ ունենալու համար։ Դա կարող եք արձանագրել։ Ես իմ սկզբունքային դիրքորոշումն եմ հայտնել ձեր վարած քաղաքականության մասով։ Այդ դուք պետք է ստեղ նստած բազմաթիվ մարդկանց եք, պարոն Պոնջորյան, դուք չեք նեղվում, որ այս մարդիկ այսքան խոսում են։ Ընդդիմությունից լուսավորից եկել եք ԿՊ կուսակցության ֆրակցիայի ղեկավար եք դարձել։ Ասեք թող մի քիչ իրենց համեստ պահեն։ Ամեն անգամ կարելի է այստենց վիրավորել։ Ուր է Շիրակ Թորոսյանը, Հանրապետական կուսակցության պատգամավոր։ Հիմա ձեր կուսակցության անդամ չի։ Ընդդիմությունից իշխանության եք եկել։ Ես իշխանությունից գնացել եմ ընդդիմություն ձեր դեմ պայքարելու համար։ Երբեք կուսակցության անդամ չեմ եղել, որևէ պաշտոն չեմ զբաղեցրել, իշխանական լծակներ չեմ կիրառել իմ ընտանիքի, իմ բարեկեցության համար։ Դուք սկզբունքային տարբերությունները այդտեղ չեք տեսնում։ Դուք սկզբունքային տարբերություններ այդտեղ չեք տեսնում կամ խեղճ Մելքոնյան Գագոնի չասի։ Գագիկ Մելքոնյան Գագո չի։ Պարոն Մելքոնյանա։ Մենք չենք ասում Քոչարյան Ռոբ։ Դուք ինձ այլևս երբեք չընդհատեք, խելոք լսեք։ Ընդհատեմ, երբ որ անհարգալից կլինեք, իսկ հիմա շարունակեք եւ հարգալից։ Մելքոնյան Գագիկ, այո, ճիշտ եք ասում, ներողություն եմ խնդրում, թե Գուրգեն Մելքոնյան, նույնիսկ այստեղ բան հարց կա։ Հիմա այստեղ որ չեն գալիս ասում, բանը նախքին ինչ որ պայքարել ենք մենք նախքին իշխանության դեմ։ Ու այն կոնտեքստում, որ ես իբր կուսակցություն եմ փոխել։ Այդ Նիկոլ Փաշինյանը ժամանակին այստեղ որ գալիս ասում էր մենք օլիգարխների դեմ պետքա պայքարենք։ Քրյա օլիգարխիկ համակարգ։ Այն այդ մարդկանցից մեկը որ ստե նստած էր, հիմա ձեր գլխին զոնտիկ է պահում։ Ձեզ համար 4-րդ կարգի ցորենա բերում դուք էլ գնում եք հետը հատիկ սելֆի եք անում։ Այդ չի։ Կամ այն մյուս օլիգարխը հանրապետական, իր տղան հիմա ձեր մարզպետը չի։ Ես դրա հետ ինչ կապ ունեմ, դուք չեք նշանակել մարզպետ։ 21 թվականին այդ մարդը պատիվ ունեմի հանրապետականի շտաբի ղեկավարն է եղել, դուք եք նշանակել մարզպետ։ Կրկնում եմ, ես պաշտոն չեմ ունեցել։ Ես իշխանության մաս չեմ կազմել, իմ սկզբունքային դիրքորոշումն եմ հայտնել։ Դուք այն մարդիկ, ովքեր նախկինում իշխանական լծակները օգտագործել են, դիզել են կարողություններ, իրենց ընտանեկան կարգավիճակն են բարելավել, հիմա դարձել են ԿՊ-ական։ Մի հատ գնացեք համայնքներով պտտվեք, գյուղերով պտտվեք, ինչքան հանրապետական 10 շիկ կա կներեք բառիս համար։ Հիմա ԿՊ-ի համար է աշխատում։ Կարող է այդպես չի։ Իհարկե այդպես է։ Շատ հաճախ տարբեր մարդկանց չեն անդրադառնում, բայց դա է իրականությունը։ Ես օրինակ անկեղծ չէի ուզենա Պոնջորյանին անդրադառնալ, չէի ուզենա Շիրակ Թորոսյանին անդրադառնալ։ Հիմա մարդիկ են իրենց որոշումը կայացրել են։ Բայց երբ դուք ամեն անգամ չգիտեք ինչպես ինձ հակադարձել, երբ ես խոսում եմ կոռուպցիայի մասին, գալիս եք նման ձևակերպումներ եք տալիս, դա մի բանի մասին է խոսում, որ դուք իսկապես պատասխան չունեք հնչեցված փաստերին։ Ասում եմ մարդը փոխնախարար է եղել, գնացել է, օգնել է, որ հանքը տրվի
իր մոտ կանգնած մարդուն, հետո գործից դուրս է եկել, գնացել է այնտեղ տնօրեն է աշխատում։ Դուք դրա համար այսպես էմոցիաների մեջ չեք ընկնում։ Ձեզ դա չի հետաքրում, ձեզ հետաքրում է Գրիգորյան Աննան, ժամանակին Իմ քայլը պատգամավոր է եղել, հիմա Հայաստան խմբակցության պատգամավոր է։ Հասկանում եք, դա է ձեր, դա է ամբողջ հարցը։ Հետո Կոնջերանին հիշեցի, որպեսզի մենակ չմնաք, պարոն Կոնջերյան։ Գևորգ Պապոյանը, Հանրապետական կուսակցության անդամ, հիմա ձեր փոխնախագահը չի կուսակցության։ Պարոն Ռուբինյան, երբ որ դուք ուզում եք ինձ ինչ-որ բանում մեղադրել, կարող եմ միա ձեր շուրջ նայեք։ Այսօր ձեր կուսակցության երկու փոխնախագահներից մեկը նախկին հանրապետական է, մեկը Բարգավաճի անդամ է, դրա հետ կապ ունեցող որևէ չի եղել պարոն Ալեքսյան, երբեք Բարգավաճի անդամ շարունակի։ Ես այս մարդուն ոնց բացատրենք, որ ինքը իրավասություն չունի, ամեն անգամ Դուք ինձ չեք կարող որևէ բան բացատրել, շարունակեք ձեր ելույթը։ Տարական սենց է բանակցում, որ միջև հիմա Շարունակեք ձեր ելույթը։ Հաջորդը, հետո, տեսեք, այս մարդկանց իշխանության գալուց հետո 18 թվականին ասում են ժողովուրդ, ձեր առաջ խոնարհվում ենք, ձեզ սիրում ենք, գալիս ենք, որ ձեր բոլորի կյանքը լավացնենք։ Հիմա ամեն մեկը մի տուն, տեղ, փառք Աստծո, թող լինի։ Իրանք բոլորը ծլում, ծաղկում, բարգավաճում, պետական պարտքը հասրել են 8 միլիարդի, թոշակառուների վճարի, թոշակների բարձրացման մասին, այնպիսի էական փոփոխություններ չկան, որ մարդիկ լավ ապրեն։ Սա է այն իրականությունը, որ այս մարդիկ ստեղծում են 18 թվականին իբր գալիս էին, որ իրավիճակ փոխեն, մարդիկ սկսեն լավ ապրել, մենակ իրանք են այսօր լավ ապրում։ Դուք տեսեք ինչպիսի բարգավաճ իրավիճակում են այս մարդիկ ապրում։ Հետո ես խոսում եմ Նարեկ Բաբայանի մասին, Պղնձաբոլիբդենայում նշանակված կառավարության ներկայացուցիչի մասին։ Ես առաջարկում եմ ինձ չլսել, առաջարկում եմ իրար հետ գնալ կամ դուք առանձին գնացեք կապան։ Հարցրեք, պարոն Նարեկ Բաբայանը, իմիջիայլոց ոչ այս Նարեկ Բաբայանը, որտեղ հաճախ խառնում են, տարբեր նկարներ են դնում։ Գնացեք հարցրեք, Նարեկ Բաբայանը ինչպես էր ապրում, նրա ինչպիսի կենցաղ էր վարում մինչև 2018 թվականը եւ ինչպիսի կարողություններ ունի հիմա։ Ես ասում եմ, սա խնդիր է, դուք գալիս ասում եք, բա Վահե Հակոբյանն է, այմերդ Վահե Հակոբյանին գնացեք, դատախազությունը գործառույցել է, գնացեք քննեք, ինձնից ինչ եք ուզում։ Երկրից Վահե Հակոբյանը դուրս է եկել ձեր իշխանության օրոք, բա թույլ չտայք, եթե տենց մեծ հանցագործեր։ Ձեր իշխանության օրոք դուրս է եկել, կարողանում եք գործը հարուցեիք, քննեիք, բացահայտեք, ինձանից ինչ եք ուզում։ Ինձանից ինչ եք ուզում։ Կամ այն որ բանը ապօրինի գույքի դեմ պայքարողները։ Հովիկ Աբրահամյանի տունը, դասական օրինակ, Հովիկ Աբրահամյանի տունը կալանքի տակ դրած, ով է, որ քննիչն է, 1 ժամով է, 2 ժամով է հանում է եւ իրենց հայտնի օլիգարխ Նարեկ Նալբանդյանը գնում է տունը։ Ոնց է դա տեղի ունենում, բա կոռուպցիայի դեմ պայքարում եք, ապօրինի գույքի բռնագանձման դեմ եք պայքարում։ Կամ մի ուրիշ օրինակ էլ կար Վիգեն Սարգսյանի տունը, նախկին պաշտպանության նախարարի։ Կալանքի տակ դրած քննիչը մի օրում, 2 օրում կամ մի ժամվա ընթացքում բացում է եւ մյուս Վիգեն Ալեն Սիմոնյանի մոտիկ Վիգեններից մեկը, Վիգեն Բադալյանը, այդ տունը չի գնում։ Գնում է, բա ապօրինի գույքը տենց եք բռնագանձում, կալանքը դնում եք, որ հետո բռնագանձեք, այդ կալանքը քննիչը մի ժամով վստահաբար իշխանությունների իմացությամբ կամ հորդորով հանում է ձեր հարազատները, ձեր գրպանային այսպես օլիգարխները գնում են այնտեղից առնում են այդ գույքը։ Դա է ձեր պատկերացրած պայքարը կոռուպցիայի դեմ։ Ինչ վերաբերում է եպիսկոպոսներին, սիրելի հայրենակիցներ, ես երեկ Նիկոլ Փաշինյանին ասում եմ, դուք խնդրում եմ լռություն, հա։ Երեկ Նիկոլ Փաշինյանն ասում է, ո՞նց է ստացվում, որ Նավասարդ Կոճոյանի մասին աշխարհ երեսի բառերն ասել եք, հոդվածներ գրվել են, ասել են սա ինչ եպիսկոպոս, ոչ եկեղեցու հետ կապ ունի, ոչ քրիստոնեության հետ կապ ունի, միակ բանը, որի հետ ինքը ասոցացվում է Բենթլիա եւ այլն, ու այդ մարդու հետ բանակցում եք նորոգման մասով։ Ես Նավասարդ Կոճոյանին գնահատական չեմ տալիս, ասում եմ դուք եք
իրան գնահատական տվել։ Հիմա այդ մարդու հետ ինչ եք բանակցում, ինչ նորոգման մասին եք բանակցում։ Մարդը աղքատության ուխտը ձեր ընկալմամբ խախտել է, բա հիմա իր հետ ինչ եք բանակցում։ Եթե կուսակրոնության ուխտը ձեզ այդքան հուզում է, դուք տեսել եք այդտեղ ինչ մարդիկ կան։ Առնվազն մի հոգու հաստատ պետքա ճանաչեք, որովհետև իր ընտանիքի անդամը տարբեր պաշտոններ ա զբաղեցրել ձեր կառավարությունում։ Հիմա եթե դուք պայքարում եք կուսակրոնության ուխտը խախտելու դեմ, դուք ոնց եք բանակցում այդ ուխտը խախտման, այսպես դեմ ոնց եք պայքարում մարդկանց հետ, ովքեր խախտել են այդ ուխտը։ Այդտեղ հավաքված 10 եպիսկոպոսներին առանց գնահատական տալու ասում եմ, այո, իրենք խախտել են եւ ժուշկալության ուխտը, եւ աղքատության ուխտը, եւ հնազանդության ուխտը։ Ամբողջ խնդիրն է նա, որ դուք պետքա Փաշազադեի եւ Ալիևի պատվերը իրականացնեք։ Հիմա ամեն անգամ գալիս եք այս քննարկումները եք իրականացնում։ Պարոն Ռուբինյան, 18 թվականի հեղափոխության եւ մարդկանց հույսերը դուք եք այսպես կործանել, մատաղարել, մարդկանց ասել մենք գալիս ենք, որ դուք լավ ապրեք, հիմա դուք նենց լավ եք ապրում, իսկ մեր ժողովուրդը հաստատ լավ չի ապրում։